Ես բան չհասկացա։ Սարոն երեկվանց հետ չեկել, Լուիզը չկա, ուրիշ նորություն էլ չկա։ Բա դու ինչ ես մտածում Սարոյի մասով։ Եթե իմացել է Լուիզի տեղը, ուրեմն հետնա, եթե չէ, փորձել է գտնել, չգիտեմ։ Մենք չգիտենք Լուիզ հետ ով կա կամ ովքեր, ու չգիտենք Սարոն հիմա ինչ վիճակում է, նայած ինչ խաղախաղում, ամեն դեպքում կապի դուրս չի գալի։ Չհասկացա։ Ո՞ր եք ուղարկել Սարոյին։ Ինչ Լուիզ, ինչ խաղ, Սարոն ո՞ր է։ Կասես ինչ ա եղել։ Չէ։ Ես չեմ ուզում խաբեմ քեզ, դրա համար հիմա ոչ մի բան չեմ ասելու։ Սարոն ո՞ր է։ Լսիր աղջիկս, ես քեզ հետ չեմ ուզում կոպիտ խոսել, ու ոչ մի ուրիշ բան չեմ ուզում ասել, բայց դու էլ հասկացիր, որ դու էլ հարցեր չես տալիս։ Ես արդեն ասեցի, որ շատ լուրջ վիճակը, շատ կարևոր պահը։ Քեզանից ընդամենը պահանջվում է մնալ տանը ու հարցեր չտալ։ Էլ ուրիշ ոչ մի բան մի ասա, լավ։ Այս կեզ արդեն ասեցի, որ ոչ մեկ էստեղ չի գա։ Ինք էդ կան տուխով տաղա չի գալում։ Չս պատկերաստում ոնց եմ վախեցել։ Դե դրա համար էլ զանգեցի, որ դուրը բացես։ Ապրես որ եկար։ Լիկա, կեզ մի բան եմ ուզում ասեի, ավելի ճիշտ խնդրեի, կեզ մի բան եմ ուզում խնդրեմ։ Ասա։ Բայց խնդրելուց առաջ կուզեմ ասեմ, որ չեմ ուզում մերժես։ Նախաբանի իմաստը չեմ հասկանում, հատկապես այն դեպքում, երբ քեզ համար լիքը բան արել եմ, որոնք իմ սրտով չեն եղել։ Ու դու շատ լավ գիտես, որ ես ամեն ինչի պատրաստ եմ քեզ համար, իմաստը նախաբանի։ Լավ, քեզ կասեմ ուղիղ, Կերեն ուզում է քեզ տեսնի։ Ինձ։ Դեն Վանայի պայրով, ուրիշ ոչ մի բան։ Չէ, բայց ես քեզ կարամ ասեմ, որ դու կարաս լրիվ հանգիստ լինես, որովհետև ես էլ քո հետ գալու եմ, քյարուն կարանք հանգիստ վստահ ենք ես մասով։ Լավ, որ քո համար ավելի պարզ լինի, էլի, քո ասած ամենաչնչին ինֆորմացիան նույնիսկ կարա մարդու ու կյանք փրկի։ Եթե սա կարևոր չլիներ, քեզ ասած չէի ճարճարի։ Լուրջ։ Գիտես։ Եթե դա քեզ համար է պետք ու դու ուզում ես, կգա։ Հայրիկը շատ վատախոսում Սարոյի մասին, շատ, նենց ոնց թշնամու մասին կխոսեն։ Ես համոզված եմ, որ կարիք լինի Սարոյին օգնել, ինք չի էլ օգնելու։ Ես են օրերին եսքան չէի վախենում, ինչքան մեքենայի վրա կրակում էին, որ ծեծում էին Սարոյին, հիմա շատ ավելի վախենելու է, որովհետև հայրիկը էդ ամեն ինչից դաժան է, ես հետ էսօր հասկացա։
Բարև լիկա, շնորհակալ եմ, որ եկար։ Արշակ, մեզ մենակ թող։ Չէ, ես մնում եմ, ես լիկա հետ եմ։ Ես չեմ պատրաստվում խոսակցությունն այնպես տանել, որ լիկան իրեն վատ զգա, կամ քո օգնության կարիքն ունենա։ Հանգիստ եղիր, ու մի քանի րոպե ով մեզ մենակ թող։ Չէ, քեր, ես կմնամ, ներկա կլինեմ խոսակցությանը, որովհետև չկա այս մի բան, որ լիկան իմանա, ինչ չասի, բայց ինքն կախտի չի մնալու այս ամեն ինչ, ես տեղ։ Մստիր, լիկա։ Ես քեզ ասելու ոչինչ չունեմ։ Հայրիկը չի ասելու Սարոյի տեղը։ Հա, ես քեզ չեմ ասել, որ ինքը կոնկրետ տեղը գիտի։ Գոնե եթե դուք ինչ-որ բան ինձ ասեք։ Իմ ասելիքը չի փոխվում։ Հեռու մնա Սարոյից, գոնե հիմա։ Դու չես հասկանում, որ ինչքան Սարոյին մոտիկ ես հիմա, այնքան Պոնտի առաջ իրան թշնամի ես սարքում։ Այսինքն։ Էլ ոչ մի բան չեմ ասելու։ Միակ բանը, որ ես չեմ հասկանում, էտենա, որ առաջին օրվանից ինձ չեք սիրում։ Պատճառը տենց էլ չհասկացա, ինչ եմ արել, ինչի համար։ Հա, ժամանակին մորս օգնել եք։ Հա, ես մորդ օգնել եմ ու զղջում եմ դրա համար։ Մարդ չպետք է ուրիշի ճակատագրի մեջ խառնվի։ Իսկ հիմա գնա, օրը դուր չի գա, որ ստեղ ես։ Ուզում եմ հասկանալ, բանոն ոնց է հայտնվել քոտուն, ինչ էր ուզածը, ինչի է որոշել ինձ քո օգնությանը դիմել, ուրեմն մտածել է, որ իրեն օգնելու ես, չէ? Նախասեմ, որ Վանոն առաջին անգամ ինձ մոտ եկել է ձեր հրամանով, արշակի թեմաներով, ու դուք դա ինձանից լավ գիտեք։ Չէ, որ դուք եք ուղարկել Վանոյին։ Ինձ թվում է, դու իմ հարցը հասկացար, բայց խուսափում ես պատասխանից։ Ինչ էր ուզում Վանոն, ինչ եք խոսել։ Ես չեմ խուսափում հարցի պատասխանից, ես մեկ անգամ էլ ասեմ, որ Վանոյի հետ ծանոթացել եմ ձեր հրամանով, գնում գալիս էր ինձ մոտ, այդպես էլ ծանոթացանք։ Հետո ես շատ նեղված էի արշակից, բարկացած ու էմոցիաների ազդեցության տակ Վանոյին փոխանցեցի այն, ինչի համար եկել էր։ Իսկ ինչ էր ուզում։ Թղթեր, նշումներ, որևիցե տեղեկություն, որը կապված կլիներ արշակի հետ, ես էլ նոթատետրի մեջ գտա հոր եղբոր հետ կապված տեղեկությունը, փոխանցեցի Վանոյին ու որքանով, որ ես եմ տեղյակ, ինքն էլ փոխանցեց երրորդ անձին։ Ում, անունը գիտես? Չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ես ուղղակի գիտեմ, որ վերջին շրջանում Վանոն էլ էր վախեցած այդ մարդուց։ Ու ինչն էր պատճառը? Էդ էլ չգիտեմ, երևի նրանից, որ այդ մարդը որոշեց, որ ինձ պետք է հանդիպի, ինձ պետք է տեսնի, իսկ դա Վանոյի պլանների մեջ չէր մտնում, ինձ առաջարկեց տանից փախնեմ ու թաքնվեմ։ Ես անկեղծ եմ ասում, իմ ու Վանոյի մեջ բացի արշակի թեմաներից էլ ուրիշ ոչ մի թեմա չկա։ Ես գիտեմ, որ սխալ եմ արել, ես շատ զղջում եմ դրա համար, ես ինձ պահել եմ նեղացած, նեղված, լքված վրեժից արավով աղջկա նման, ով չի գիտակցում, թե ինչ է անում։ Ես անկեղծ եմ ասում, ես ահավոր զղջում եմ,
ուղակի եկավ մի պա, որ իմ ու Վանոյի շահերը համընկան, ես էլ համագործակցեցի իրա հետ, բայց ուզում եմ, որ դուք ինձ էլ հասկանաք։ Ինձ համար շատ ցավոտ է եղել, որ դու օրերից մի օր որոշել ես, որ ինձ պետքա թողնես, ինձանից հեռանաս, որ դու կարաս մորանաս այն ամեն ինչը, որ մենք միասին ապրել ենք։ Խոսակցությունը առանց ինձ կշարունակեք, Չեքեր ջան։ Այլ իմի բան, որ մոռացել ես ասել, փորձիր հիշել։ Չկա։ Լավ, կարող ես գնալ, քեզ ոչ ոք վնաս չի տա, այդ ես եմ ասում։ Դուք պետք է պաշտպանեք ինձ։ Ինչ հետաքրքիր բան ա, չէ՞ կյանքը, պետք է պաշտպանություն փնտրեմ այնտեղ, որտեղից ամենաշատ վտանգներն են առաջ եկել։ Պետք է վստահեմ մի մարդու, ով ինձ ամենաշատն է ցավեցրել ու ումից ամենաշատն եմ տարապել։ Լուրջ։ Երբեք։ Գուցե հիմա ինձ օգնեք, որովհետև ես ձեզ պետք եմ դեռ, բայց հերիքա։ Իմ խոսքը դեռ ոչ ոք կասկածի տակ չի առել։ Ուրեմն ես կլինեմ առաջինը, ու այս անգամ կասեմ այն, ինչի իսկապես մտածում եմ ձեր մասին։ Լավ, ուր ես դու եղել ամբողջ գիշեր։ Բարև ձեզ, կներեք հնարավորա ճշտել երեկ գիշեր կամ այսօր առավոտ ընդունված հիվանդների մասին։ Մեզ հարազատ մարդ ուղղակի չենք կարողանում գտնել, ինքը հղի է ու հնարավոր անունը ասած չլինի, էլի։ Լավ, բարի, ես կսպասեմ։ Դուք հեն մարդն եք, ով որ կործանեց իր քրոջ տղայի երջանկությունը հանուն Պոնտիի հետ լավ հարաբերությունների ու երկու գրոշի։ Իսկ եթե ուզում եք, որ ավելի անկեղծ լինեմ ձեզ հետ, ասեմ, արշակի համար մեկ թշնամին դուք եք, ոչ թե Պոնտին, Վանոն կամ երրորդ մեկը։ Ինչ որ անհրաժեշտ էր, դու արդեն ասել ես։ Ես հիմա ժամանակ չունեմ ավելորդ խոսակցությունների, կարող ես գնալ։ Իսկ ես ցավում եմ, որ դուք ժամանակ չունեք, բայց ստիպված եք լինելու լսել այն ինչը, որ ես պատրաստվում եմ ձեզ ասել։ Այս անգամ առիթը բաց չեմ թողնելու։ Մինչև ձեր ու արշակի հարաբերությունների կարգավորվելը, մենք շատ երջանիկ ենք եղել։ Մենք աղքատ ենք եղել, բայց երջանիկ ենք եղել։ Մենք կարողացել ենք վայելենք մեր կյանքի ամեն ակնթարթը։ Մենք երազում ենք գումար ունենայինք, որ կարողանայինք մի բան ստեղծել, որ մեկս մյուսի համար նվեր գնեինք և ուրախացնեինք, բայց միևնույն այս ամեն ինչի մեջ մենք էլի երջանիկ ենք եղել։ Զգում եք, ինչքան հասարակ բաների մասին ենք երազել մենք։ Գիտեք, ես միշտ զարմացել եմ ու ծիծաղել եմ այն մարդկանց վրա, ովքեր ասում են, որ փողը անհամատեղելի է երջանկության հետ։ Ես մտածել եմ, որ մեկը մյուսին լրացնում է ու ավելի լիարժեք է դարձնում երջանկությունը, բայց արի ու տես, որ այդ նույն փողը կործանեց ամենամաքուր ու ամենասիրուն հարաբերությունները։ Ինչ եք դարձրել արշակին։
Այսօր արշակը կյանքն ու մարդկային հարաբերությունները առևտրի տրամաբանության բան կալում։ Դե չզարմանաք, որ մի օր էլ, եթե կշերքի երկու նժարներից մեկի վրա դուք լինեք, իսկ մյուսի վրա ավելի արժեքավոր ու կարևոր մեկը իր համար, ինքը ձեր կողմ չի նայելու, որովհետև դուք իրան սովորեցրել եք արժեքի հետևից գնա, նույնիսկ եթե դա ավելի էժանը ու անկարևոր։ Էրիկա, գնա։ Արշակի դժբախտությունը ու չստացված սերը ձեր խղճի վրա է։ Չնայած, ձեր խղճի վրա շատ բաներ կան, չէ՞։ Դուք կարողանում եք թեթև տանեք ու ապրեք դրա հետ։ Սա էլ ձեզ չի խանգարի։ Ապրեք։ Արշակը գնացել է, բայց ասել է ձեզ տուն տանենք։ Լավ, լավ, շնորհակալ եմ, հասկացա։ Ես ինչ անեմ, լավ, հիմա բոլոր հիվանդանոցները հերթով պետք է զանգեմ։ Էլի դու, հա, Արշակ, էլի դու։ Չէ, ուրեմն իրոք հետ չի եկել։ Ինչ-որ բան ա պետք։ Չէ։ Ես զգում եմ, որ ինչ-որ վատ բան ա լինելու։ Խնդրում եմ, էլի գրի կամ գոնե զանգի։ Հա, որովհետև ես վախենում եմ, երբեք այսքան չեմ վախեցել։ Վրա դուրը մի պակետ խնդրում։ Ես հետևում ես ինձ, տղա ջան։ Ինչ է, իրավունք չունեմ տնից դուրս գալու։
Ես քեզ քանի անգամ ասեցի, ինձ ոչ մի հարցով էլ չդիմես։ Դու կարո՞ւմ եք լսեք ինձ մի վարկյան, թե՞ չէ։ Երկար ճանապարհ եմ անցել ու շատ հոգնած եմ։ Լուիզի տան դրան դիմաց լիքը ժամանակ եմ ես անցկացրել։ Հա, հասկանում եմ, ես սխալվել եմ։ Ձեր վստահությունն ու համբերությունը չարաշահել եմ, բայց ես կասկածում եմ, որ ինձից հետո դուք դեռ հանդիպումներ եք ունենալու։ Մանավանդ Ավոյի հետ, այսինքն դրա մասին ինձ չեք ասում, թաքցնում եք, դրա համար եմ եկել, իսկ թվում էր, որ դուք Ավոյի մոտ եք եկել, ուրիշ բանի համար չեմ եկել ես։ Ավոյի հետ հանդիպը իմաստը։ Դե չգիտեմ։ Երանի չէր հանդիպեի։ Ավոյի դեմքը մենակ նկարով եմ հիշում, տղես։ Բայց կուզեի հանդիպել, գիտես։ Կուզեի նայել աչքերի մեջ ու ասել այն ամեն ինչը, ինչ այսքան տարի կուտակվել է սրտիս մեջ։ Ասեի գոնե մի քիչ սիրտս հովանար։ Է, տղես, Ավոն իր կյանքի հետ իմ կյանքն էլ խորտակեց։ Ապրում էինք էլի։ Բժիշկեր հարգում էին։ Հիմա ինչ։ Հիմա եթե անգամ Ավոն գա էլ, մեկա դատելու են։ Դատելու են ու վերջ։ Այդ ես քեզ ասեցի, որ քեզ ընդունում եմ, հա՞։ Չէ, այդպես բան չասեցիք իհարկե, ուղղակի ինձ թվաց, որ խոսալու տրամադրություն ունեք։ Ես իհարկե հոգեբանական ծառայություններ չեմ մատուցում, բայց մարդկանց լսել աստատ լավ եմ կարում։ Է, սիրտս վառվում է, տղես։ Որ հիշում եմ, Ավոն այդ կնոջ հետ հանդիպել է, իսկ իմ հետ չէ։ Վրեժ, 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 հասկացանք էլի։ Բա այսքան տարվա մեջ մի անգամ հեռախոսը չվերցնես ու զանգես կնոջը, տեսնես ոնց է, հա՞։ Իսկ որ ասում եք, այդ կինը Լուիզային նկատի ունեք, հա՞։ Բա էլու։ Չէ, ուղղակի ինձ թվում է, որ Լուիզան երկրում չի։ Նկատի ունեմ, եթե այն հասցեն, որ դուք եք ինձ ասել, ինքը այդտեղ ապրում, ես շատ եմ սպասել իրեն այնտեղ, մի քանի անգամ գնաց եկել եմ, ոչ մեկ չի եկել։ Ինչա, դա էլ գետնի տակ անցավ։ Դե, այդ արդեն չգիտեմ, բայց գիտեմ, որ եթե մենք կարողացանք Լուիզայի հետքի վրա դուրս գանք, Ավոյին կգտնենք։ Ավոյին գտնել դու ես ուզում, ինձ ինչ։ Եկեք իրար հետ, այս բայց սկսած արդեն մի քիչ ավելի ուղիղ փորձենք խոսանք, էլի։ Եթե ես Ավոյին գտա, ոնց գտնեմ, տենց էլ բերել եմ ձեր մոտ։ Որ ինչ ուզում եք, ոնց ուզում եք ասեք, հատառատ։ Աչքերի մեջ նայելով, ոնց որ ասեցիք։ Դրա համար ասելու եք ամեն ինչ ինձ։ Պայմանավորվեցինք, եկեք օգնենք իրար։ Եթե դուք ինձ օգնեք, ես ձեզ հաստատ կօգնեմ։ Կարանք չէ, տենց անենք։ Մարդ եք սպասում։ Ես բացեմ։ Եթե դու լավ լինես, գոնե ինձ կգրես, մի բառ կգրես, կգրես, որ լավ ես, կզանգես գոնե մի հատ, խնդրում եմ, էլի, ես իսկապես անհանգիստ եմ։ Ես չեմ ուզում հավատամ, որ դու տենց կթողնես, որ ես տանջվեմ։ Ինձ թվում է, ես քեզ լավ եմ ճանաչել, գոնե մի բառ։ Սպասի, ես կբացեմ։ Դու ինչ ես եկել։
Ես ամեն ինչ արել եմ, իմ ու Ավոյի պլանը պիտի լիներ, բայց ամեն ինչ խառնվեց իրար սվետ։ Չեմ կարողանում, խնդրում եմ օգնից, կորցնում եմ մերը, ուս վախենում եմ սվետ, օգնիմ։ Հանդիպեցինք։ Գուրգենի տղենը։ Սպասի, ես վիճակով ու՞ր ես գնում, արիվել եմ հատ նստի։ Ամեն դեպքում կխոսանք։ Չես տեսնում, լավ չի։ Ինչ անեմ, լսի, մեքենայով ես, չէ։ Հա։ Պետքա գնանք, գնանք դեղ բերենք, համել բժիշկ կա, Ավոյի կոլեգան այն ստվում է չի մերժի, գանք, որ տեսնի ինչ անում։ Հա, բայց ձեզ ինչի ատվում, որ ես ես աղջկան պետքա օգնեմ։ Լսի, ուզում ես, չէ, քեզ հուզող հարցերի պատասխանը ստանաս, ուրեմն պետքա օգնես, որ չմեռնի, էլ ավելորդ հարցեր մի տուր, գնացինք։ Այստեղ մնում ես, մինչև ես գամ եղավ, ոչ մի տեղ չգնաս, նստի հեսա գալիս ենք։ Ես գիտեի մենակ ես։ Կներես դե։ Չնայած ինչ տարբերություն մեռնելուց որտեղ ու ինչ պայմաններով կմեռնեմ։ Էլի գժվեց, խնդրում եմ, էլի իմ տանը մի մեռեք, խնդրում եմ։ Գնանք։ Հա, բա ինչ անեն, գնացինք։ Ես հասել եմ ընկետին, որ ինձ համար միևնույն է ինձ ով ինֆորմացիա կտա։ Պարզավոր շատ անելնալ իրավիճակում ես, եթե ինձ ես զանգե։ Տնից դուրս գալ չեմ կարող, բայց քեզ կլսեմ։ Շատ անհարմար բա ես զանգել, ես հիմա չեմ կարող խոսամ։ Ես ուրիշ ժամանակ չունեմ արշակ։ Ասեցի հարմար չի։ Երբ զանգեմ։ Ես քեզ կզանգեմ։ Ժամանակ չկա, ոնց բացատրեմ ես քեզ։ Լսի, այդ ես էի քեզ ասում, որ ժամանակ չկա, որ շատ լավ գիտեմ, որ չկա։ Ես քեզ կզանգեմ, սպասի։ Բանա եղել։ Չէ, ես ես դեղերը կտանենք, ես շտապ կգնամ քաղաք գործեր ունեմ, բայց հետ եմ գալու, ինչ-որ բանի կարիք ունենաք, ինձ անպայման ասեք, մենք մեր խոսակցությունը չենք ավարտել։ Լավ։ Եթե դու որևէ բար չգրես ինձ կամ չզանգես, ես խոստանում եմ, էլ ոչ մի զանգից չեմ պատասխանելու ու ոչ մի բացատրություն չեմ լսելու Սարո։ Շատ սիրուն ձևով գալիս ես իմ հետևից, ոնց եք է հասել ես ձեղը, նենց հետ ես գալիս իմ հետ ընդեղ։
Չես լսում ինչ եմ ասում, թե ձեր չի տալիս որ լսես։ Թողից, թող։ Հա, գիտեմ, հեսա պետք ասես, որ լավ չես զգում քեզ, մարդու ծիծաղ ա գալիս, որ լավ չէիր զգում էդ ո՞նց ես եք էստեղ ասե, հը՞։ Կամ որ լավ չէիր զգում ինչի՞ ընդեղ չմնացիր, ամեն ինչ արվում էր քո համար, ամեն ինչ տարվում բերվում էր, անգամ ես եմ իմ պրինցիպներին հակառակ գնացել ու ամեն ինչ արել եմ, հը՞։ Մտածել եմ, որ հորս երեխեն ա, ու էդ երեխեն իմ հետ էլ կապ ունի, ստեղ դու կապ չունես, է, ոչ մեկ քո մասին չի մտածում, էդ երեխեն ա կարևոր, հը՞, նեղացնում եմ, նեղացրեցի, դե կներեք, որ նեղացնում եմ, բայց էդ դերիցը դուրս արի։ Երիկա, սուս մնա։ Խորհուրդ կտայի, որ դերիցը դուրս գաս, ունենց քեզ մի պահի, որ քեզ 5 րոպե ա մնացել, որ մահանաս։ Եթե մի պահ ինչ-որ տեղ անցել այդ արածներդ, այդ խոսացածներդ, հիմա էլ չի անցնի, այդ հաստատ իմացի։ Վեր կաս, մենք տեղ ենք գնում։